Հարգելի հայրենակիցներ, սկսվում է Հայաստանի Հանրապետության նախագահի երթման հանդեսավոր արարողության համար, խորհրդանիշների դուրսբերումը Հայաստանի Հանրապետության նախագահի նստավայրից, դուրս է բերվում Հայաստանի Հանրապետության պետական դրոշը։ Հանձնում է պատվո պահակախմբի հրամանատարին։ Նախագահի նստավայրի կլոր սրահից մի քանի վարկյան հետո դուրս կբերվեն սահմանադրության մայր օրինակն ու 7-րդ դարի վեհամոր ավետարանը։ Սահմանադրական դատարանի նախագահ Գագիկ Հարությունյանը և Մատենադարանի տնօրեն Հրաչյա Թամրազյանն են կլոր սրահում։ Դուրս է բերվում Հայաստանի Հանրապետության սահմանադրության մայր օրինակը։ Գագիկ Հարությունյանը սահմանադրության մայր օրինակը հանձնում է դատարանի անդամ Զինավոր Ղուկասյանին։ Նա իր տեղն է զբաղեցնում սահմանադրության համար նախատեսված ավտոմեքենայում և սպասում վեհամոր ավետարանը դուրս բերելու։ Հայաստանի Հանրապետության նախագահի
Հայկի նստավայրից դուրս է բերվում նաև վեհամոր ավետարանը։ 7-րդ դարի վեհամոր ավետարանն է ամենահին հայերեն աստվածաշունչը, որ մատենադարանից դուրս է բերվում ընդամենը 5-րդ անգամ։ Սա Հայաստանի պատմության մեջ նախագահի և քննակալության 5-րդ արարողությունն է։ Հայոց նախագահության խորհրդանիշը դարձած այս սուրբ մասնունքը մատենադարանում 1975 թվականից Վազգեն առաջին կաթողիկոսի նվիրատվության շնորհիվ։ Եպիսկոպոս Գալթակյանը Մատենադարանի տնօրենից ստանալով ավետարանը նստում է ինաուգուրացիոն խորհրդանիշների ավտոշարասյան վերջին մեքենան։ Պետական դրոշը, Սամանադրության այդ օրինակը և վեհամոր ավետարանը տեղափոխվում են Ալեքսանդր Սպենդերյանի անվան օպերայի վարակի ազգային ակադեմիական թատրոն։ Խորհրդանիշները կբերեն Հայատուկենյանում Հայաստանի Հանրապետության նորոգիրի ստանդարտային գերմանական արարողության ժամանակ անձիսավոր կբերեն Դահլիճ։ Շարասին նշին օպերայի և բալետի ազգային ակադեմիական թատրոն, ուր արտադրվում են արարողության մասնակիցների դիվերը, աշխարհի մոտ 60 պետության և միջազգային 12 կազմակերպությունների պատվիրակներ։ Գրեթե նույն ժամին կառավարության շենքի վարչապետական իր աշխատասենյակը լքում է Սերժ Սարգսյանը 1 տարի 5 օր պաշտոնավարությունից հետո։ 9 մոտոցիկլավարների ուղեկցությամբ նորընտիր նախագահի ավտոմեքենան ուղևորվում է օպերայի և բալետի ազգային ակադեմիական թատրոն։ Այնտեղ վարկյաններ անց պետք է սկսվի ամենապատասխանատու և հուզիչ պահը նորընտիր նախագահի համար։ Սերժ Սարգսյանը երկրի բարձրագույն պաշտոնը ստանձնում է 53 տարեկան հասակում, նրա 54-ամյակը հունիսի 39-ը լրանալու։ Նորընտիր նախագահը մոտենում է դահլիճին, որտեղ պետք է սկսվի ազգային ժողովի նիստը։ Հայաստանի մայր օրենքի համաձայն նախագահը երթվում է խորհրդարանի հատուկ նիստում։ Հայաստանի Հանրապետության նորընտիր նախագահ պարոն Սերժ Սարգսյան։
Հայաստանի Հանրապետության մեծար գոնախագահ, Հայաստանի Հանրապետության մեծար գոնորընտիր նախագահ, վեհապարտեր, հարգելի գործընկերներ և հյուրեր, այսօր հրավիրված են մեր սահմանադրության համաձայն Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի հատուկ նիստ Հայաստանի Հանրապետության նորընտիր նախագահի երթման արարողության կապակցությամբ. Հայաստանի Հանրապետության նախագահի երթման հանդիսավոր արարողության համար ներս է բերվում Հայաստանի Հանրապետության պետական որոշը։ Հայաստանի Հանրապետության նախագահի երթման հանդիսավոր արարողության համար ներս է բերվում Հայաստանի Հանրապետության սահմանադրության մայր օրինակը և վեհամոր ավետարանը։ Ամբիոնի մոտ է հրավիրվում Հայաստանի Հանրապետության նախագահ Սերժ Սարգսյանը, համեցեք պարոն նախագահ։ Ստանձնելով Հայաստանի Հանրապետության նախագահի պաշտոնը երդվում է, անվերապահորեն կատարել սահմանադրության պահանջները, հարգել մարդու և քաղաքացու իրավունքներն ու ազատությունները, ապահովել անհրաժեշտության անկախությունը, տարածքային ամբողջականությունը և անվտանգությունը, իբարս Հայաստանի Հանրապետության և իբարանություն Հայաստանի Հանրապետության ժողովրդի։ Հայաստանի Հանրապետության զինված ուժերի ստորաբաժանումները, ծեր Հայաստանի Հանրապետության
Հակոբյան, նախագահը պաշտոն ստանցնելու արդիվ շարված է, զինված ուժերը գլխավոր շտաբի առաջին տեղակալ, գեներալ լեյտենանտ Աբրիամով։ Զինված ուժերի մարտիկներին ողջույն։ Ավարտվել զինվորական քայլերթը օպերայի ազգային թատրոնից հանրապետության նախագահ Սերժ Սարգսյանի ավտոմեքենան 9 մոտոցիկլավարների ուղեկցությամբ բարձրանում է նախագահի նստավայր։ Այստեղ նրան և հանրապետության առաջին տիկին Ռիտա Սարգսյանին դիմավորում են տեր և տիկին Քոչարյանները։ Ջերմ ձեռքսեղմումներից ու շնորհավորանքներից հետո նախագահական ընտանիքներն առանձնանում են ոսկեզօծ սրահում։ Հաճատև զրույցից հետո տեր և տիկին Սարգսյանները հրաժեշտ են տալիս հանրապետության արդեն նախկին նախագահ Ռոբերտ Քոչարյանին և տիկին Բելլա Քոչարյանին։ Տասնամյա պաշտոնավարումը անցավ մեկ ակնթարթի պես, նախագահական նստավայրից հեռանալուց մեկ օր առաջ խոստովանել էր Ռոբերտ Քոչարյանը և ժողովրդին փոխանցել իր հավատը, որ կայուն, ապահով ու բարեկեցիկ Հայաստանը հեռու չէ։